Աշխարհն արագորեն փոխվում է։ Փոփոխությունները ցույց են տալիս, որ համախոհ դերակատարների հետ հիմնված գործընկերությունն ավելի էական է, քան երբևէ։ Այս մասին հայտարարել է Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, տեղեկացնելով, որ սեպտեմբերի 9-ից 11-ը Երևանում կանցկացվի Երևան երկխոսություն համաժողովը։ All the changes make it clear that Global հարաբերությունների փոփոխվող պատկերը, միջազգային իրավունքի քայքայումը, բազմակողմ համակարգի ճգնաժամը լուրջ մարտահրավերներ են ներկայացնում։ Ժողովրդավարությունը բախվում է բարդությունների, խաղաղության եւ անվտանգության ոլորտում գործակցության նվազումը սպառնում է խարխլել համաշխարհային կարգի հիմքերը։ Հիբրիդային սպառնալիքներն ու կլիմայի փոփոխությունը ազդում են մարդկանց ամենօրյա կյանքի վրա աշխարհի ավելի շատ անկյուններում։ Ըստ նախարարի, հարավային Կովկասը կանգնած է կարևոր խաչմերուկում, այն բախվել է հսկայական ցնցումների, այդ թվում այնպիսի զարգացումների, որոնք մեծապես ազդել են մարդկային կյանքի և տարածաշրջանի ընդհանուր տնտեսական զարգացման, դրա ներկայի և ապագայի վրա։ Մենք այս պահին պատմական հանգրվանում ենք ավելի խաղաղ, ապահով եւ բարեկեցիկ ապագայի ճիշտ ընտրություն կատարելու, ճիշտ ճանապարհով ընթանալու իրական հնարավորությամբ։ Երկխոսությունն ու բաց քննարկումները վակումը լցնելու կարևոր նախապայմաններ են եւ յուրահատուկ միջոց։ Անցկացվելով առաջին անգամ Երևան երկխոսությունը կապահովի կարևոր հարթակ, հնչեցնելու թիրախային հարցեր, տարբերվող կարծիքներ ու համադրվող պատասխաններ, որոնելու կայուն լուծումներ։ Այդ նպատակով 80 երկրների դիվանագիտության, քաղաքականության, գործարար գիտության և մշակույթի ոլորտի առաջնորդներն ու փորձագետները կժամանեն Հայաստան։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։